Նոր ժամանակները պահանջում են նոր փոփոխություններ, նոր հնարավորություններ, նոր առավելություններ։ Օգտվեք իդեալ համակարգի նոր ակցիայից և փոխարինեք ձեր հին կացան նոր Մերկուրի կացայով։ Ստացեք 279,000 դրամ հատուկ գին, ներկայացնելով հին կացայի լուսանկարը մինչև փետրվարի 19-ը։ Իդեալ համակարգ, դեպի կատարելություն։ Կարող եմ գույքահար կուգանքներ ու կոմունալ վճարել։ Ամեն ինչ կարող եք վճարել։ Հեռախոսի համարը տվեց։ Վարկերն է։ Ցանկացած բանկի։ Facebook-ներով փոխանակվեցին, ոնց որ ժամադրվում են։ Իսկ հավելվածով այդ ամենը կվճարեք խմբային տարբերակով ընդամենը 1 հպումով։ UPay քո վճարման համակարգը։ Ինչ եք վճարելու։ Մեր ապագա երեխայի բանկապարտեզի վարձը։ Զվարճալի ուսումնասիրությունների բանաձևն այստեղ է։ Fanta Plus խորտիկներ։ Եթե դու նույնպես ընդմիջումներդ լավ ես անցկացնում, միացիր մեզ։ Դասամիջոցին վայելիր խորտիկները Fanta-ի հետ։ Զվարճացիր, կրկնիր։ Ձեզ կարող եմ առաջարկել մեր ներքվող դռների տեսականին՝ Թուրին, Վենեցիա, Նեապլ, Լոնդոն։ Լոնդոն։ Հա, բաչե կոպես գրդոն։ Valandors, դռների բազում ոչեշ եւ գույների լայն ընտրանի։ Այստեղ ներկայացված են աշխարհահռչակ 6 ապրանքանիշների, ինչպես միջսենյակային, այնպես էլ մուտքի դռներ։ Առկա ավելի քան 70 մոդելներ։ Կնիկ, մեր սպալնյայի համար մի հատ շատ ուժեղ ձայնամեկուսիչ դուռ եմ գտել։ Ֆերիկա գլուխդ գոված, շուտ արի տուն։ Եվրոպա! Նոր տուն խանութներից անցից ձեռք բեր եվրոպական ցանկացած ապրանք եւ յուրաքանչյուր 50,000 դրամի դիմաց ստացիր գովազդային խաղարկության կտրոն, որը հնարավորություն կտա շահելու ուղեգիր դեպի Եվրոպա։ Վերանորոգումը շահավետ է նոր տանը։ Անդրանիկը ցանկանում է գնել այս 6500 դրամ արժողությամբ լամինատը եւ սպասում է ձեր ձեղչերին։ 10%։ Շատ լավ, 10% 1։ Դուք առաջարկում եք այդպիսի անհավանական ձեղչ։ Ոչ, մենք առաջարկում ենք շատ ցածր գին։ Այսուհետ Domus սուպերմարկետներում միայն որակ եւ ցածր գին։ Վերջ, աճուրդն ավարտված է։ Լամինատը վաճառվեց աննախադեպ ցածր գնով։ Domus, վերանորոգումից կահավորում։